Եթե մենք եկած չլինեինք լսումների եւ մեր կողմից մարդիկ տեղեկացված չլինեին որ լսումներ լինելու, փաստորեն ներկա կլինեին միայն նախաձեռնող կողմից նախագիծ կազմողը եւ բնապահպան նախարարության ներկայացուցիչը ամենայն հավանականությամբ, որտեղ մնացածը բոլորը կամ մենք էինք կամ մեր կողմից հրավիրված մարդիկ էին։ Մի քանի բառով ներկայացնում եմ քանի նախագծի վերաբերյալ։ Ինքը ներկայացրեց մի քանի մի 5 ռոպեում ներկայացրեց ուրեմն նախագիծը, որից հետո եղան հարցեր, ինչպես տեղի բնակության կողմից, ասենք Վազգեն Գալստյանը, մյուս բնակիչները, օրուս կենտրոնի ներկայացուցիչը, որոնք հստակ բացատրեցին եւ ցույց տվեցին, որ նախագիծը փաստորեն լուրջ չի կազմված։ Դուք նախագիծը ներկայացնեք այն դրամաբանության, որ ոչ մեկը չի քննարկել այս նախագիծը, բոլորիս պարզ է։ Դուք սխալվում եք։ Ես սխալվում եմ, այո։ Հիմա նախագծի մեջ գրված է ուրիշ բան, դուք հիմա մեզ պատմում եք ուրիշ բան։ Դուք ասում եք մենք կատարել ենք, ասենք տեղում կատարվել է ուսումնասիրություն, որ նախագծում պարզ գրված է, որ ոչ մի ուսումնասիրություն չի կատարվել, բոլոր տվյալները վերցված են գրքային տվյալներից, գրված է բառացի։ Եթե գրված է նախագծում, ուրեմն չի կատարվել։ Հետո ջրատարածքով թվերի մեջ գրված է, որ ջրալիքը դա ապահովել ջրաչափական դիտակետով եւ համաձայն կազմով այն կապարակենք։ Ոչ մի բառ նախագծի մեջ դրա մասին գրված չի։ Այս նոսեմ նախագծ ինքը կազմված չի քննարկման եւ լոգիկայի եւ բանի սահմանում։ Ինքը կազմված է ուղղակի կազմված դնելու համար եւ Վազգենը որ ասում էր որ ես կասկածեմ որ ինքը արտագրված է ուրիշ տեղից, շատ է ճիշտ էր անում, որ եսի հետ եմ նայել, ես էլ կսկսեմ կասկածել, որտեղ ձեր ասածը չի համապատասխանում գրածին, մի գրածը չի համապատասխանում մյուս գրածին։ Ինձ համար սա կերտ է, որովհետեւ ես փաստացի նայում եմ, այստեղ գրված է մի բան, որը որ չպիտի գրված լինի, չի համապատասխանում։ Ոչ թե համարում եմ որ ստույգ, այլ համարում եմ կերտ, որովհետեւ որ մասը ասից արդեն լավցություն կա, ձկների մասն ասում եք, այստեղ գրված է մասնագիտական եւ գիտականային հարաբերություններ չկան դրա համ եւ ենթադրում են որ եթե ունի ձկնաբանական նշանակություն, ենթադրելով չի, չկա համապատասխան մասնագիտական ուսումնասիրություն կատարեք, ենթադրում եք որ ձկնաբանական նշանակություն չունի, հետեւաբար ձկնային վնաս չի տալու, լավ չգիտեմ, եթե ոչ թե ես համարում եմ աստույգ, այլ կես փաստաթուղթ։ Ես բակի պահանջում եմ որպես հանրության ներկայացուցիչ, որպես ջերմուկի զարգացման կենտրոնի նախագահ, ձեզնից պահանջում եմ ներկայացնել ջերմուկ քաղաքի հանրությանը։ Ստի փաստաթղթեր։ Ուղղակի շատ բաներ պարզ երևի, պարզորոշ երևում, որ ուղղակի արտագրված է այլ նախագծերից, նույնիսկ ամփոփորեն թողած հին անունները, տվյալները իրար չեն համապատասխանում, ուսումնասիրություն փաստորեն կատարված չի, ուղղակի գրված է որ գրքային տվյալները վերցված, բայց նույն այդ նախագծող ընկերության ներկայացուցիչը ասում է որ ուսումնասիրությունները կատարված, բայց նախագծում գրված է որ չկա ուսումնասիրություն, գրքային տվյալները։ Պարոն Մեջնեմյան, ես պարտավոր եմ բոլորի կարծիքը հաշվի առնել։ Ես դա ձեզ հասկանում եմ։ Դրա համար ես ձեզ ասում եմ, տվեք հիմքեր, դուք ասում եք արվել է, ես ասում եմ ըստ ձեր նախագծի չի արվել։ Եթե արվել է, տվեք այդ շարքը, որ տեղանքում եկել են, ուսումնասիրել են, տեսել են, արել են։ Այդ ուսումնա այդ աշխատանքների լրիվ ծավալը տվեք։ Շատ զարմանալի է նաև բնապահպան փորձակնության ներկայացուցիչի պավասկը, որ ինքը շատ լուրջ հարցադրումներ էր անում նույն նախագծող ընկերությանը, շեշտելով այն բացթողումները, որոնք կան նախագծի մեջ։ Օրինակ ինքը շատ լուրջ փաստարկում էր, որ չկա խովագաշարի անցկացման համար համապատասխան հիմնավորումները, ինչ ձևով անցնում, որտեղով անցնելու, ինչ վնաս կարող հասնել լանդշաֆտին, շրջակա միջավայրին, հողաշերտին, պայթեցումները կատարվելու են, չեն կատարվելու, որին պատասխան ուրեմն նախաձեռնող ընկերության ներկայացուցիչը շեշտեց որ պայթեցումներ չեն կատարվելու, բայց նախագծում գրված է որ պայթեցումներ կատարվելու են, այսինքն պարզորոշ երևաց որ նույնիսկ այդ ներկայացուցիչը ինքը նա իր գրած կամ չգիտեմ ում գրած նախագծին ինքը անձամբ կամ ծանոթ չէր կամ ծանոթ էր թռուցիկ ձևով։ Ահա ինքերը, այո, ինչ ուսումնասիրություն է կատարվել, ինչ նկատի ունեցած և ինչ ծննատեսակներ են հայտնաբերվել եւ այդ 0.05 մետր վարկյան ջրի քանակը բավարարել է իրանց տվյալ տարածքում կենսունակության համար։ Անտարբեր ոսում ենք վերադառնում այն ախին լսման լուսումների որը չի տարածված։ Շինական աշխատանքների հողի վերելու տեղափոխման հարցը, հանքերի շահագործման հարցը շինարական նպատակներով, այնքան հարցեր կան։ Դեդ քանդրումից հետո դե ո՞նց է կրանը ո՞նց պիտի անցնի ինձ, մեքենան հզոր մեքենան ո՞նց պիտի անցնի ինձ։ Այդ որ պիտի քանդե խովագաշարը տեղավորեն, այդ 4 մետրով ո՞նց պիտի մեքենան անցնի քանդեք, այդ հետ հետ լիցք պիտի արվի։
Պլյուս նաև ոչ մի բառ չկար գրած սոցիալ տնտեսական ինչ որ պատասխանության մասին ձեռնարկողի այդ հեքը կառուցելուց հետո, այն ընդհանրին ինչ օգուտ կարող է բերել այդ հեքը տարածքին, բացի այն զավեշտալի նախադասությունից։ Մի հատ նախադասություն կար, դա ուղղակի դուք հասկանաք, որ իրականում է ես ճիշտ եմ ասում, դա գրված է, այն ընդհանրին նախագծում, որ հեքը չկառուցելու տարբերակը անտեսվել է, քանի որ այդ դեպքում տվյալ շրջանը կզրկվի էլեկտրաէներգիայից։ Այդ ով այդ հանճարային միտքը գրել, այսինքն այդ հեքը չզարկվի, ուրեմն ես շրջանում էլեկտրաէներգիա չի լինի, հա, տարապես։ Շատ կարևոր հարց, որ խնդրում եմ անպայման ներառեք ձեր փաստաթղթում նախագծում։ Ես սոցիալական պատասխանատվության հարցը, թե ձեր բյուջեից տարեկան որքան գումար եք հատկացնելու Ջերմուկ քաղաքի սոցիալական կարիքների բավարարման համար։ Կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հարցը անպայման պահանջում եմ, որպեսզի լինի։ Պահանջել պետք չէ, դա օրենքի դեպքում չի։ Էլի հանրության ներկայացուցիչներ խոսեցին եւ ֆիքսեվեց այն ամենադեպս այն գաղափարը, որ նորից փորձվում է հանրության ներկայացնել մի այնպես ծերի հետ կազմած նախագիծ, որը ենթադրում է, որ չէր անցնելու ոչ մի քննարկում եւ ոչ մի այսպիսի միջոցառում եւ հանգիստ ստորագրվելու էր գնալու էր հաստատման, բայց երևի ժամանակն արդեն որ եւ նախագծող ընկերությունները եւ ձեռնարկող ընկերությունները եւ բնապահպան նախարարության բոլոր պատասխանատու աշխատակիցները եւ տեղական ինքնակառավարման մարմինների բոլոր աշխատողները եւ թույլատվություն տվող մարմինները հասկանան, որ ժամանակները մի քիչ փոխվել են եւ հանրությունը արդեն հետևելու է եւ փորձելու է ամեն կերպ այդ նախագծերը բերել ավելի օպտիմալ տեսքի, եթե դրանք հաստատվելու են։